Բարի լույս սիրելիներ։ Տեր Հիսուս Քրիստոս Ղուկասի ավետարանի մեջ պատմելով մի առակ ընթրիքի մասին շարունակում է իր միտքը հետևյալ կերպ. Երբ ճաշ կամ ընթրիք ես տալիս, մի կանչիր ոչ քո բարեկամներին, ոչ քո եղբայրներին, ոչ քո ազգականներին եւ ոչ էլ քո հարուստ հարևաններին, որպիսի նրանք էլ փոխարենը քեզ չհրավիրեն եւ քեզ հատուցում լինի։ Այլ երբ ընդունելություն անես կանչիր աղքատներին, խեղանդամներին, կախերին ու կույրերին եւ երանելի կլինես, որովհետեւ փոխարենը քեզ հատուցելու ոչինչ չունես եւ դրա փոխարեն քեզ կհատուցվի արդարների հարության օրը։ Սիրելիներ, այս խոսքը ուղղված է յուրաքանչյուրիս։ Այո, սա չի նշանակում, որ մենք մեր տներում ընթրիք չպիտի անենք մեր հարազատների հետ կամ խնջույք չպիտի անենք, բայց նաև պիտի հիշենք կաղերին, կույրերին, խեղանդամներին, այն մարդկանց, ովքեր դրա կարիք ունեն, ովքեր անտեսված են այս հասարակության մեջ։ Եվ երբ մենք իրենց ենք տալիս մեր ողորմությունը, այդ ողորմությունը գրանցվում է երկնային արքայության մեջ։ Այս միտքը, սիրելիներ, մեզ ուղում է, որպեսզի անընդհատ ողորմած լինենք։ Այն մատաղը, որ մենք անում ենք, պիտի անենք աղքատների համար, կարիքավորների համար եւ ոչ թե մեր ազգականների եւ հարևանների համար։ Ուրեմն միշտ լինենք ողորմության մեջ, մեր կերակրից բաժին հանենք նաև աղքատներին։ Այդ ձևով Աստված էլ իր հավիտենական կերակրից բաժին կհանի յուրաքանչյուր մեկիս։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։